Գարնանը բավականին հաճախանում են հիմնականում սուր շնչական վարակները, որով և դիմում են թե մանկավուժներին, թե առհասարակ թերապևտներին, թե քիթկոկորտ ականջաբաններին, նաև քիթկոկորտ ականջաբաններին դիմում են հաճախ կախված այդ վարակների բարդությունների հետ, քանի որ սկսում է վերին շնչուղիներից և այդ հատվածում բոլոր օրգանների բարդություն կարող է տալ։ Օրինակ կարող ենք ունենալ հաճախակի օտիտներ, այսինքն ականջի բարդություններ, ինչպես բորբոքումներ, հաճախանդիպող երեխա։ Շատ հաճախ ունենում ենք հաճախ հայմորիտներ, որպես էլի վերին շնչական ինֆեկցիաների բարդություններ, նաև տոնզիլիտների սրացումներ, թարախային անգինաներ եւ ծայնալարերի հետ կապված գանգատներ։ Մոտեցում կա, որ եթե բարդությունները պետք է զարգանան, այսպես թե այնպես նրանք զարգանալու են։ Ձեր մոտեցումը։ Չէ, ես համամիտ չեմ, որովհետև նախ, եթե ճիշտ կանխարգելենք, առհասարակ վարակով չենք հիվանդանա, կամ շատ ավելի թեթև կհիվանդանանք, շատ ավելի շուտ կապակինվենք, եւ բարդությունը չենք ունենա, հատկապես այն անձինք, որոնք, այսպես ասած, հակում ունեն բարդության, օրինակ, եթե երեխայի մոտ կա քթմբանային նշիկի գերաճ, քրոնիկ խնդիր է, որը այնքան մեծ չի, որ վիրահատական ճանապարհով լուծվի, բայց մենք գիտենք, որ խնդիրը կա, այսինքն պարբերաբար հսկում են երեխային, որ ուժական միջոցառումներ են անում, իհարկե իմունիտետն ենք բարձրացնում, որպեսզի չմեծանա եւ մեր խնդիրը այդպես պահպանվի եւ գնալով հետ զարգանա։ Բնականաբար իրենց մոտ վիրուսները ավելի երկար են տևում, հարբուխն ավելի երկար է տևում եւ ավելի հավանականություն ունենք նաեւ բարձությունների, թե ականջի կողմից, թե բրոնխիտների ձևով, նույնը քրոնիկ տոնզիլիտով հիվանդ անձանց, այսինքն որոնք գիտեն, որ ունեն քրոնիկ խնդիր, տարի 1-2 անգամ կամ ավելի հաճախ անգինաներ են լինում իրենց մոտ, այսինքն նշիկներն արդեն իսկ այնպես իդեալական առողջ վիճակում չեն եւ մենք պահում ենք, հնարավորինս առողջացնում ենք այդ ռեմիսիայի շրջանում, բայց եթե գիտենք, որ կա խնդիր, բնականաբար ավելի ընկալունակ են եւ բարդությունների հավանականությունը ավելի մեծ է։ Նույնը հայմորիտների պարագայում, եթե մենք ունենք քթային խեցիների խնդիր, միջնապատի թեքվածություն կամ արդեն 1-2 անգամ հայմորիտներ ունեցել ենք եւ գիտենք, որ լիարժեք չի խորոչի լորձաթաղանթը եւ քթում էլ արգելքավորը նպաստում է, որ տվյալ անձի մոտ արդեն հարբուխը բարթանա, բնականաբար պետք է այդ անձը ավելի զգոն լինի, ավելի շուտ դիմի։ Բարդությունների մասին բարձրաձայնող մի քանի նշաններ, ազդակներ, ախտանշաններ։ Եթե սուր շնչական վարակ է ստանդարտ կլինիկական նշաններով ընթացող, այսինքն քթահոսություն, թուլություն, ջերմություն, 3 օր եւ ավել, թե հիմա արդեն 7 օր եւ ավել։ Ես հստակ էսպես օրեր չէի նշի, որովհետեւ ասեցի կա սպეციფიკա, այսինքն եթե մենք ունենք երեխա մոտ ադենոիդ ու իր մոտ էլ հաճախակի օտիտներ են ունենում, բնականաբար այստեղ հենց առաջի օրվանից էլ ցանկալի է իր մշտական հսկվող բժշկին հետ կապ հաստատել եւ այդ պահը բաց չթողել, երբ որ արդեն անցնում է բարդության եւ եղածն էլ արդեն վաղ բուժել, այսինքն հենց հարբուխը բուժել, ոչ թե բարդությունը։ Ահա դուք նշեցիք կանխարգելում, երբեմն մարդիկ, մանավանդ երբ խոսքը վերաբերվում է երեխային, ծնողները պատկերացնում են այդ կանխարգելումը վաղ շրջանում հակաբիոտիկ տալու տեսքով։ Բացարձակ չի կարելի այս վարակի դեմ պայքարել, բացարձակ չի կարելի հակաբիոտիկ տալ նախ առհասարակ առանց բժշկի տեսնելու եւ բժշկի նշանակման չի կարելի ոչ մի պարագայում։ Սուր շնչական վարակների դեպքում առավել եւս, քանի որ հիմնականում վիրուսային բնույթի է լինում եւ վիրուսի դեմ հակաբիոտիկը չի օգնում եւ հակառակը մենք ընկճում ենք իմուն համակարգ եւ նպաստում, որ այդ վիրուսը բարդություններ տա եւ երբ որ ունենում ենք արդեն բարդություններ, երբ որ միանում է երկրորդային բակտերիալ ինֆեկցիան, երբ որ իրոք անհրաժեշտ է հակաբիոտիկ տալ, արդեն երեխան մի շաբաթ հակաբիոտիկ ստացած գալիս է։ Ինձ մոտ հաճախ գալիս են քթի կաթիլներ չարաշահած, երբ որ արդեն մենք ունենք բարդություն հայմորիտ, որի ժամանակ պետք է պարտադիր նշանակենք ընդհանուր համակցված բուժման հետ զուգահեռ, եւ արդեն չեն կարողանում վստահորեն երկար ժամկետով նշանակել, որտեղ մարդը արդեն 10 օր կաթացրած կամ սպրեյ փչած եկել է եւ արդեն ստացվում է մեր բուժումը թերի կանխարգելման միջոցառումների հետ կապված։ Ընդհանուր կանխարգելիչ միջոցները, դա եւ կանխարգելել վիրուսի հետ շփումը եւ մյուս կողմից բարձրացնել իմունիտետը, որպիսի եթե անգամ շփվենք էլ կամ չհիվանդանանք, կամ շատ թույլ հիվանդանանք, արագ վերականգնում, պետք է հնարավորինս խուսափել հիվանդ մարդկանց հետ կոնտակտից, եթե անձը ինքը հիվանդ է, ինքն էլ դիտակցաբար հասկանա խուսափի շփվելուց շատ մարդկանց հետ եւ նաեւ ապել հասարակական վայրերում հաճախ գտնվելուց։ Հիմա սեփական նաև իմունիտետի բարձրացմանը անցնենք։ Նախ հիգենայի կանոնների պահպանում, ձեռքերը լվանալ միանշանակ բավականին հաճախ, դրա մեջ մտնում է նաև բալանսավորված սնունդը իհարկե, որը ոչ միայն վարակների շրջանում ցանկալի միշտ առողջ ապրելակերպ արել, չգիտեմ ինչի տարածված է մարդկանց մեջ անպայման վիտամիններ խմել։ Ահա իմունիտետի բարձրացում ամենաճիշտը պետք է վիտամիններ, չէ, ոչ մի դեղորայք, թեկուզ եւ վիտամիններ առանց բժշկի խորթի խոր չէ տան։ Ինքն
ինքնուրույն։ Ուղղակի մի բանջարեղեն վիտամիններով, միներալներով հարուստ սնունդ օգտագործել եւ բարձրացնել իմունիտետը տարբեր միջոցառումներով։ Օրինակ, հիմա արդեն անդրադառնամ քիթ կոկորտ ոլորտին եւ մեր կլինիկայի հնարավորություններին, հատկապես քրոնիկ տոնզիլիտով ռինիտներին, քրոնիկ ռինիտներով կտնփանային նշիկի գերաճով ռինիտներին, կարելի է ֆիզիոթերապիա իրականացնել, կարելի է լազերոթերապիա կատարել, որի արդյունքում մենք ունենում ենք եւ հակաբորբոքիչ ազդեցություն եւ ունենում ենք տեղային իմունիտետի խթանում, այսինքն այդ ռինիտները եւ ավելի քիչ ընկալունակ են լինում վիրուսների նկատմամբ եւ հիվանդանալու դեպքում շատ ավելի հեշտ են հաղթահարում։ Քրոնիկ վարինգիտների դեպքում, քրոնիկ վարինգիտների, քրոնիկ տոնզիլիտների դեպքում մենք երբեմն նաեւ սառացում ենք կատարում, որը եւ բարձրացնում է տեղային իմունիտետը եւ ընդհանուր իմունիտետը, նաման քրոնիկ տոնզիլիտների դեպքում նշիկների սառացումը բավականին խթանում է նաեւ ընդհանուր իմունիտետը եւ օգնում է տեղային, այսպես կոկորթում խնդիրներին հաղթահարելուն եւ իմունահամակարգի բարձրացմանը եւ ինչու՞ չէ միջնորդավորված նաեւ մյուս օրգաններին, այսինքն ամբողջ օրգանիզմին օգնում է հաղթահարելու այլտեղ գտնվող խնդիրներին եւ շատ լավ պայքարում է իհարկե վիրուսների, վարակների դեպքում։ Խթանային նշիկի գերաճ նշեցիք, ձեզ մոտ հնարավորություն կա նաեւ ծնողները իրենք էլ տեսնեն, թե ինչ է կատարվում երեխայի մոտ, ախտորոշման մեթոդների մասին խոսենք։ Ոսկե ստանդարտ, այսպես ասած, խթանային նշիկի գերաճի ախտորոշման համար կիրառվում է վիդեոէնդոսկոպիկ հետազոտությունը, բարակ շատ, այսպես լարետ, որի ցայրին կա փոքր կամերա եւ որով նկարում ենք քիթը, քթանը, զայնալարերը եւ ցանկացած տեսակի քրոնիկ խնդիրներ եւ սուր խնդիրներ, ինչ չափի է, բորբոքված է, բորբոքված չի եւ ըմպանում ինչ է կատարում եւ զայնալարերուն ինչ խնդիր ունենք, քրոնիկ լինում է աճող զայնալարերի խնդիր են ունենում, ունենում ենք զայնալարերի հանգույցներ դարձալ, որը քրոնիկ խնդիր է բավականին եւ նաեւ բուժումից հետո իհարկե հնարավորություն է տալիս վերահսկել բուժման արդյունքը։ Ահա, իսկ ականջի առումով, ականջի առումով ցավեր խնդիրներ կարող են էլի տեսնել, թե ինչ է կատարվում ականջում, նել իհարկե նրանով միջև թմկաթաղանթ են կարողանում զննել, բայց միջին ականջի եւ ավելի խորը պաթոլոգիաների դեպքում մենք ունենք հնարավորություն աուդիոլոգիական հետազոտության, հատուկ ապարատով ստուգում ենք լսողությունը, լսողության որ օղակում ինչ խնդիր ունենք։ Ահա, շատ լավ, եւ ձեր մասնագիտության մեջ որ խնդիրներն են, որ քրոնիկ խնդիրներն են, որոնք գարնան ավելի են սրանում։ Որպես այդպիսին խնդիրներ, որ ունենanak սրանում են, թերևս միայն ալերգիկ ռինիտներն են, որ մարդու ունի մշտապես եւ գարնանը հաճախ այս ծաղկման սեզոնում սրանում է։ Դրա հետ էլ կապված դարձալ տարբեր բուժման եւ պրոֆիլակտիկայի բոլոր մեթոդները ունենք։ Ահա, առհասարակ պետք է ինքնաբուժությամբ չզբաղվել եւ եթե խնդիր, ահա դիմել համապատասխան մասնագետի, այս դեպքում դիմել Էկոսենս ախտորոշման կենտրոն, քանի որ հենց ախտորոշման գործընթացն էլ սկզբից մինչև վերջ կազմակերպվում է, կա հնարություն մեկ հարկի տակ դա իրականացնելու։ Ճիշտ ախտորոշումը դա բուժման զգալի իմաստն է եւ բաց աչքերով այդ բուժման գործընթացը անցնելու ու հետո երբ նորից հետազոտում եք, հասկանում եք, որ արդյունք ունեք։ Ես ուրեմն եմ հնարավորինս մանրակրկիտ ցույց տալու, ինչ խնդիր է իրենց մոտ, ինչպես է զարգանում։ Մարդիկ միշտ ցանկանում են իմանալ, պատկերացնել ինչ է։ Երբ որ օրինակ վիդեո հետազոտության հնարավորություն չկա, մի քիչ բացատրում ես, դժվար է պատկերացնել, եթե բժշկությունից հեռու անձ է, ինչ է կատարվում, երբ ուներ սխալ են ընկալում։ Իսկ այսպես ցույց եք տալիս պատկերը եւ ոչ միայն այդ պարագայում, ցանկացած պաթոլոգիայի դեպքում ես կոնկրետ իմ մոտեցումն է, որ հստակ պատկերացում տամ անձին, ինչ է կատարվում իր մոտ, որպիսի ռացիենտի հետ համագործակցելով պայքարել եւ միասին հաղթահարել։ Ահա, ապակինումից հետո, երբ կրկնակի հետազոտության ժամանակ արդեն տեսնում են լավացած պատկերը, ապրում դեսկապես աճիք է։ Եվ մի վերջին խորհուրդ այն մարդկանց, ովքեր ունեն քրոնիկ խնդիրներ եւ գարնանը, այսպես ասած, շատ սրտատրոփ են սպասում, մտածելով, որ դժվար են հաղթահարելու առաջացած խնդիրները։ Ես խորհուրդ կտայ ունենան մեկ բժիշկ, որը իրենց պատմությունը, այսպես ասած, գիտի եւ մշտապես իր հսկողության տակ լինեն, որպեսզի ցանկացած թեթևակի շեղումի դեպքում էլ հնարավոր լինի թեկուզ եւ զանգ տալ, հարցնել բժշկին, հասկանալու համար դա իրենց խնդրի սրացումներ, թե մի նոր բան է, արդյոք կարիք կա նոր հետազոտություն անցկացնելու, թե ոչ, ինչպես պատրաստվեն, ինչպես վերաբերվեն այդ նոր գանգատին կամ դա իրենց հիմնական խնդրի սրացումն է։ Ահա, շատ շնորհակալ եմ այսքան կարևոր խորհրդատվության համար, այն մարդիկ, ովքեր դեռ չեն գտել իրենց բժշկին, այս դեպքում քիթ կոկորտական ջաբանի, կարծում եմ այսուհետ կողմնորոշված կայցելեն Էկոսենս ախտորոշման կենտրոն։